Սիրելի հայրենակիցներ, անցորդներ, ավտոբուսով, սեփական մեքենաներով տեղափոխվող իմ հայրենակիցներ, այս պայքարը բոլորիս պայքարն է։ Այս պայքարը մեր ու ձեր երեխեքի ապագայի պայքարն է։ Եկեք միացեք, եկեք միացեք, որ ունենանք ուժեղ Հայաստան։ Ես լավ գիտեմ, որ դուք էլ եք համոզված, որ ուժեղ Հայաստան հնարավոր է միայն Սամվել Կարապետյանի հետ։ Ու մենք այսօր բոլորս հավաքվել ենք այստեղ պահանջելու ազատություն Սամվել Կարապետյանին։ Ազատություն Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանին։ Եկեք միացեք։ Մի վայրկյան չմտածեք, որ հաղթելու ենք։ Մենք արդեն հաղթել ենք, որովհետև այս փոքրիկ խմբակի գործողությունները ավելի քան ցույց է տալիս, որ ցնցվել են, ավելի քան ցույց է տալիս, որ առավոտից իրիկուն խառնված իրար, չգիտեմ, փորձում են մեզ վախեցնել, փորձում են մեր աջակիցներին վախեցնել։ Չենք վախենում, չենք վախեցել ամբողջ կյանքներս, մենք ձեր նման փոքրիկներից հաստատ չենք էլ վախենալու։ Ունենալու ենք ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ։ Այո! Սամվել վարչապետ! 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 Եվ փոքրիկ խմբակին և Նիկոլ Փաշինյանին հորդորում եմ չվախենալ։ Սամվել Կարապետյանը մեր ազգը սիրող մարդ է։ Սամվել Կարապետյանից վախենալ պետք չի։ Սամվել Կարապետյանը Հայաստանում բերելու է միայն համախմբություն։ Սամվել Կարապետյանը Հայաստանին բերելու է սեր, Սամվել Կարապետյանը Հայաստանին բերելու է ուժեղություն և Հայաստանի ներսում, և Հայաստանից դուրս։ Սամվել Կարապետյանի օրոք հայը ապրելու է արժանապատիվ, գլուխը բարձր ու ապրելու է լավ, ապրելու է շատ լավ, անհոգ և ուժեղ անվտանգությամբ։ Դուք էլ մի վախեցեք, հանգիստ եղեք։ Ունենալու եք ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ։ Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել! Եվ այդ փոփոխությունների համար պահանջում ենք ազատություն հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանին։ Ազատություն!